Բարի լույս սիրելի հեռուստատիտողներ, բարի լույս սիրելի բարեկամներ, կրկին Ֆորտունայի եթերում բաց սենյակն է եւ կրկին ուրախ ենք բոլորիդ ասելու բարի լույս եւ բարի օր։ Բարի օր Սևակ, բարի լույս սիրելի հեռուստատիտողներ, այսօր դեկտեմբերի 16-ն է, իսկ իհարկե Ղազախստանում նշվում է Հանրապետության ազգային օրը 1900։ Շնորհավոր ենք։ Այո, շնորհավոր ենք բնակիչներին եւ ասենք շնորհավոր անկախության տոնը։ Այո։ Եվ 1991 թվականին այդ օրը Ղազախստանի Գերագույն խորհուրդն ընդունեց օրենք հանրապետության անկախության եւ պետական ինքնիշխանության մասին։ ԽՍՀՄ-ի փլուզումից հետո Ղազախստանի խորհրդային սոցիալիստական հանրապետությունը հետխորհրդային տարածքի միայն պետությունն էր, որը հռչակվեց ինքնիշխան պետություն։ Ապրեն իրենք, իդեպ սիրելի բարեկամներ, պետք է ասեմ, որ Ղազախստանը ԱՊՀ տարածքում ամենաառաջատարն է արտաքին ներդրումների քանակով, եւ ամենակարևորը, սիրելի բարեկամներ, որ ես համոզված եմ հատկապես մեր օրերում շատ արդիական է, Ղազախստանը ինքնական, պատկերացնում եք, բարի կամքով ուղղակի հրաժարվել է միջուկային զենք իր տարածքում օգտագործելուց եւ ասել է՝ «Վերջ, այսօրվանից ինձ մոտ ոչ մի միջուկային զենք ես չեմ թողնելու օգտագործել»։ Եվ համարվում է միջուկային զենքից ազատ երկիր Ղազախստանը, սիրելի բարեկամ։ Եվ Ղազախստանի Հանրապետության հետ պաշտոնապես ճանաչեցին մոտ 120 երկիր, եւ ասենք, որ Ղազախստանը այսօր ՄԱԿ-ի լիիրավ անդամ է եւ ակտիվորեն մասնակցում է ՄԱԿ-ի բոլոր ապրեն իրենք, շատ ապրեն։ Եվ սիրելի բարեկամներ, նաեւ պիտի ասեմ, որ Ղազախստանը բավականին հետաքրքիր օրինակ է էթնիկական եւ միջկրոնական հարաբերությունների առումով, որովհետեւ այնտեղ ապրում են բավականին տարբեր կրոնական, ուրեմն եւ էթնիկ խմբեր, բայց այնքան հաշտ, այնքան բարի ու համերաշխ են ապրում իրար հետ, որ ուղղակի այսպես նայում ու ասում ես՝ ուխ, այսօր Սևակը մի փոքր ուխ է։ Եվ այսպիսով ավարտենք եւ շնորհավորենք իրոք Ղազախստանի Հանրապետության անկախության օրը, եւ իհարկե վերադառնանք Հայաստան եւ ասենք՝ «Բարև Հայաստան, ողջունում ենք բոլորիդ մեկ անգամ»։ Եվ շարունակում ենք մեր ընթացքը, սիրելի բարեկամներ։ Այսպիսով լսենք գեղեցիկ երաժշտություն եւ վերադառնանք տաղավար։ Գնացինք։ Սիրելի հեռուստատիտողներ, մենք վերադարձանք եւ իհարկե ովքեր նոր են միացել մեզ, ուզում ենք նրանց ասել բարի լույս, բարի առավոտ, սիրելի բարեկամներ, միացեք մեր ընթացքին, վերցրեք սուրճը, տեղավորվեք, եւ հատկապես աղջիկները, հատկապես տիկնայք, թող ուրախալի լինեն, որովհետեւ հիմա մի շատ հետաքրքիր թեմայից ենք խոսելու, որը կոչվում է նորաձևություն։ Այո, իսկ դու հավատո՞ւմ ես գուշակներին։ Բացարձակ։ Բացարձակ։ Այո, օրինակ Քրիստիան Դիորին մի օր մոտենում է մի գուշակ եւ նրան ասում է, որ դու շուտով կաղքատանաս։ Նշենք, որ Դիորը սերում էր բավականին հարուստ ընտանիքից, սակայն որոշ ժամանակ հետո մահանում է նրա մայրը եւ Դիորի հայրը սննկանում է նրա գործընկերոջ խաբեբայության պատճառով։ Իդեպ սիրելի բարեկամներ, մի որոշ ժամանակ նա գոյատևում է իր ընկերների հաշվին, բայց նրա երազանքը դառնալ նկարիչ բնականաբար տեղի է տալիս եւ նա անցնում է գործի։ Կատարում է մի քանի էսքիզներ, սիրելի հեռուստատիտողներ, որը գնում է Ֆիգարո ամսագիրը, բայց իհարկե Դիորի հաջողությունը սկսվում է երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, նրան առաջարկ են անում տեքստիլ ոլորտում խոշոր մագնատներից մեկը, որ Դիորը դառնա իր դիզայնի դիզայները, բայց Դիորը համաձայնվում է միայն բայց պայման է դնում, որ պետք է այդ ուրեմն տունը կոչվի Քրիստիան Դիոր։ Այո, պայման։ 1947 թվականին տեղի է ունենում Դիորի առաջին զգեստների ցուցադրությունը եւ նրանք փարիզիցիներին ցույց են տալիս նրբագեղության եւ կանացիության գաղտնիքները։ Դիորի առաջին բեմելը մեծ հաջողություն է ունենում եւ նա արդեն ունենում է 100 նորաձևության տուն, որտեղ աշխատում են մոտավորապես 2000 մարդ։
շուտով Քրիստիանը որոշում է նաև զբաղվել օծանելիքի արտադրությամբ, քանի որ նա մտածում էր, որ օծանելիքը կնոջ հագուստի մի շարունակությունն է։ Իդեպ սիրելի բարեկամներ, նրա օրինակուն աշխատանքը բնականաբար չէր կարող չազդել առողջության վրա եւ նա մեկնում է Իտալիա, որպեսզի հետևի իր առողջությանը, սակայն այդպես էլ Իտալիայից չի վերադառնում, որովհետև այնտեղ մահանում է 1957 թվականի հոկտեմբերի 24-ին սրտի կաթ։ Եվ սիրելի բարեկամներ, նշենք, որ ներկայումս Քրիստիան Դիոր բրենդը խանութներ ունի աշխատի գրեթե 40 երկրներում։ Այո։ Եվ այսպիսով վերջացնենք Քրիստիան Դիորի հաճելի եւ բուրումնավետ թեման եւ հաջորդիվ մեզ մոտ վարսահարդարում Էջն է։ Շարունակում ենք սիրելի բարեկամներ եւ բնականաբար շարունակում ենք նաեւ նորաձևության մասին խոսել։ Պետք է ասեմ, որ յուրաքանչյուր մարդ, հատկապես կանայք եւ աղջիկները միշտ սիրում են տարբերվել եւ էքսկլյուզիվ տեսք ունենալ եւ բնականաբար նրանց այդ հարցում օգնում են տարբեր նորաձևության սրահներ, տարբեր ուրեմն բրենդներ, որոնք փորձում են այդ շքեղությունն ու նորաձևությունը փոխանցել մեր կանանց աղջիկներին եւ ինչու ոչ նաեւ բոյով, բուսաթով ու սիմպաթիչնի տղամարդկանց։ Այո, եւ նշենք դրանցից մի քանիսը։ Armani էլեգանտության վարպետը, երևի թե սա հենց բոյով, բուսաթով տղաների համար։ Հատկապես Armani-ների համար։ Հատկապես Armani-ների համար։ Բարև Armani-ներ։ Կթողնես խոսեմ սեղակ։ Կընտրեմ։ Նորաձևության մասին Armani-ի տեսակետը բնորոշելու համար թերևս ավելի ճիշտ կլինի նրա խոսքերից մեկը. Երբ ես մտածում եմ էլեգանտության մասին, միտքս է գալիս այն, որ դրան կարելի է հասնել միայն նորաձևության միտումները անտեսելով։ Armani բրենդի հագուստներն ամեն սեզոն կտրուկ փոփոխությունների նրանք չեն ենթարկում։ Հագուստի նորաձևությունը մարդուն մեկնաբանություններ անելու անսահման հնարավորություն է ընձեռում։ Եվ խոսենք հաջորդը Versace-ի մասին։ Այո, այս բրենդը սիրելի բարեկամներ հատկապես առանձնատուկ ուշադրություն է դարձնում տղամարդկանց եւ կանանց համար նախատեսված առօրյա հագուստի վրա, սիրելի բարեկամներ, եւ պետք է ասենք, որ շատ երկիչ երջույներ եւ առասարակ հայտնի մարդիկ նախընտրում են հենց այս բրենդը, ինչու, որովհետեւ հենց սրանով նրանք կարողանում են ընդգծել իրենց եւ միշտ ներկայանալի եւ ուշադրության կենտրոնում լինել, սիրելի բարեկամներ։ Եվ այսպես Kevin Klein-ը, քաղաքային ոճի վարպետը, դիզայներ գլխավոր գաղափարներ քցիչ շատը չկա, այսինքն բոլորս էլ կհասկանանք, երբ բացում ենք մեր պահարանը, տեսնում ենք լիքը հագուստ, բայց մենք չունենք շորհակնելու։ Եվ բնականաբար այստեղ գնում է կռիվ, ով որն է հագնելու։ Ես շոր չունեմ։ Վայ, վայ, քո։ Բոլոր աղջիկները ինձ կհասկանան, որ նրանք ունեն լիքը շոր, բայց նրանք այդպես էլ չունեն շոր։ Եվ Kevin Klein-ը եղել է այն միակներից, որը արտադրել է իր սեփական ջինսերի հավաքածուն։ Եվ սիրելի բարեկամներ, ես երևի թե առաջ անցնեմ, արդեն գնանք առաջ, անցում կատարենք, մենք իհարկե հետո կշարունակենք այս թեման, բայց սիրով շարունակենք մեր եթերը եւ այն փոխանցենք, էստաֆետը փոխանցենք Անին։ Անի ջան, ողջույն։ Ողջույն։ Մալևիչի Սև Քարակուսի նկարի գրավչության գաղտնիքը։ Կարծես հայ նկարը իրենից ոչինչ չի ներկայացնում, հասարակ Սև Քարակուսի, բայց այդքան թանկարժեք եւ այդքան հանրահայտ։ Սև սուպրեմատիկ քարակուսի Կազիմիր Մալևիչի ամենահանրահայտ ստեղծագործություններից մեկն է։ Ստեղծվել է 1915 թվականին, հանդիսանում է ռուսական արվեստի ամենահանրահայտ եւ ամենաքննարկվող արվեստի գործերից մեկը։ Բացագետները գտել են այս նկարի Սև Քարակուսու գրավչության գաղտնիքը նորագույն ինֆրակարմիր մեթոդով հետազոտության արդյունքում։ Ըստ փորձագետների, այս նկարի տակ թաքնված է եւս մեկ պատկեր, որն էլ նկարին հաղորդում է իր ցկողականությունը։ Ինֆրակարմիր ճառագայթի հետազոտության արդյունքներում պարզվել է հետեւյալ պատկերը։
Մալևիչը նշում է, որ ինքը երկար է աշխատել արժեքավոր նկար ստեղծելու համար։ Նա ծնունդով Կիևից էր, Մոսկվա է տեղափոխվել 1905 թվականին, հենց նկարել ուսանելու նպատակով։ Իր ֆինանսական վիճակով բարելավելու համար սկզբում սկսում է աշխատել կանանց բաղնիքի թեմայով նկարների շարքի վրա։ Այսպիսի մի նկար նկարելու ժամանակ նա աշխատանքից հոգնած քնում է իր աշխատասենյակում։ Այդ ժամանակ ներս է մտնում Մալևիչի կինը և խանդի հողի վրա տեսնելով մեր կանանց նկարները սև գույնով պատում է այդ նկարները։ Հենց այստեղ էլ ծնվում են Մալևիչի մոտ սև քարակուսի նկարելու հանրաճանաչ գաղափարը։ Մալևիչից առաջ շատ նկարիչներ են փորձել նկարել սև քարակուսի, բայց նրանց փորձերը ձախողվել են։ Մալևիչի իմանալով այդ ձախողված փորձերի մասին, ինքը կարողանում է համադրել պատկերները և ստեղծել իր հանրահայտ սև քարակուսին։ Իսկ Հա Տրեճակովյան պատկերասրահը, որտեղ ներկայումս գտնվում է Մալևիչի սև քարակուսին, նույնպես հայտարարել է, որ գտել է սև քարակուսու գաղտնիքը։ Պատկերասրահի հետազոտողները գտել են պատկեր, բայց ոչ թե մեկ, այլ միանգամից երկու պատկեր թաքնված սև քարակուսու տակ։ Նրանք գտել են նույնիսկ մի ամբողջ ֆրազ արտահայտություն, որը համարել են հեղինակային Մալևիչին պատկանող։ Վերցանելով այդ ֆրազը, նրանք գտել են, որ պակասում է ֆրազից ընդամենը մի երկու տար, և որը հնչում է հետևյալ կերպ. Նեգրերի ճակատամարտ մութ քարանձավում։ Հետևաբար Մալևիչի կտավը կարելի է համարել երկխոսություն ֆրանսիացի գրող և էքսցենտրիկ Ալֆոնս Ալեի 1882 թվականին հեղինակած Նեգրերի ճակատամարտ մութ քարանձավում ուշ գիշերին կտավի հետ։ Գոյություն ունի Սև քարակուսու 4 տարբերակ, և 4 տարբերակն էլ նկարել է հենց Մալևիչը։ Ինչպես նշեցինք, վերանշված կտավի մասին այն նկարվել է 1915 թվականին և գտնվում է Տրեճակովյան պատկերասրահում։ Երկրորդ Սև քարակուսին նա նկարել է 1923 թվականին Ռուսաստանի թանգարանի համար, երրորդ Սև քարակուսին նկարել է 1929 թվականին, որը նույնպես գտնվում է Տրեճակովյան պատկերասրահում, իսկ այդ 4-րդ քարակուսին նա նկարել է 1930 թվականին Էրմիտաժի համար։ Սիրելի բարեկամներ, շարունակում ենք մեր եթերը և իհարկե մոտեցանք այն պահին, երբ Կայանը միացել է մեզ, և բնականաբար պետք է խոսենք օգտակար կամ համեղ որևէ բանից ես դրանում համոզված եմ։ Այո, ողջույն Կայանը։ Ողջույն, ողջույն։ Բարի Լույս, և ինչից ենք այսօր խոսելու։ Ճիշտ ասած, ես խղճում եմ ձեզ, որովհետև դուք շատ սոված եք, բայց մենք խոսելու ենք իհարկե համեղ բանի։ Այսօր խոսելու ենք խմորեղեններից և թխվածքներից, ինչ խոսք շուտով նոր տարի է, և մեր սեղանները պետք է նրանք անպայման զարդարեն։ Հիմնականում տորթերը ավելի շատ հանդիսությունների, ծննդյան հարսանիքների, գնունքների և այլ գեղեցիկ հանդիսությունների սեղաններն են զարդարում, իսկ թխվածքները կարծում եմ, որ մեր բոլորի տներում գրեթե միշտ կան և մեր սեղանի մեր ճաշացանկի անբաժան մասն են կազմում։ Դրա համար հիմնականում, քանի որ մեր օրգանիզմը ոչ միայն ունի մրգերի, բանջարեղենների, ինչպես որ շատ ենք խոսում, ինչպես նաև մսեղենի կարիք, նույնպես ունի քաղցրի կարիք, ու հիմնականում երեխաների մոտ է, չէ, հանդիպում քաղցրի կարիքը։ Դրա համար մեզ մոտ։ Գուցե մենք էլ ենք երեխաներ։ Զրույց 1000 տարեկան բոլոր երեխաների, այո։ Եվ դրա համար հիմնականում ամբողջ աշխարհում առաջին պլան է դրվում քաղցրավենիքի հրուշակեղենի արտադրության անհրաժեշտությունը, և տարբեր ազգեր դրա համար իրենց համար որդեգրել են տարբեր բաղադրատոմսեր, ըստ որի իրենց և խոհանոցին է դա հարիր, և իրենց քիմքին է հաճելի։ Մենք էլ կարծում եմ ունենք մեր թխվածքների հատուկ բաղադրատոմսեր, ինչպիսիք են օրինակ փախլավան, բաթան և այլն։ Հերիք է գոյանը։ Բաղականին համեղ թեմայից ենք խոսում, օրինակ ինձ հետաքրքրի է հայկական ավանդական ինչ այդպես ընդգծված թխվածքներ կան։ Ընդգծվածը կարծում եմ դու այնքան սոված էիր, որ չլսեցիր։ Կաթան փախլավան հիմնականում, կաթան փախլավան սևակ։ Միհատել։ Կարծում եմ արդեն բավական է։ Այսօր կշտացա։ Լավ, այսօր խնդրում եմ կհյուրասիրես։ Այսօր որպեսզի սևակը այդքան էլ անուշադիր չլինի։ Քաղցրավենիքը իհարկե հիշողությունը լավացնում է։ Քաղցրավենիքը
Ես զգում եմ, որ ես ունեմ արդեն քաղցավենիքի պակաս, սիրելի հեռուստադիտողներ։ Սննդի պակաս։ Չէ, հատկապես քաղցրավենիքի պակաս ես ունեմ։ Կարծում եմ դու նույնպես այսյա պատրաստում ես տանը թխվածքներ։ Դե այո, շատ միշտ։ Եթե ոչ, ասեմ քեզ, որ կարող ես պատրաստել եւ նաեւ մյուս հեռուստադիտողներից ինչ խոսք գաղտնիք չեմ բացի, եթե ասեմ, որ տարբեր ձևակաղապարների մեջ են թխվում թխվածքները, հիմնականում ալյումին է, նաեւ պողպատ է եւ իհարկե տարբեր թե գազի, գազով աշխատող չերոցների, թե էլեկտրական չերոցների համար դրանք ավելի ինդիվիդուալ են եւ հիմա ասեմ, որ տեֆլոնային ձևակաղապարներ նույնպես պատրաստում են, որպեսի հիմնականում թխվածքը կողքից այդ եզրերից չկպնի։ Կան նաև ձևակաղապարներ, որոնք ունեն շարժական կողքեր, այո, որպեսի ավելի հեշտ եւ ավելի հանգիստ համվի թխվածքը դրա միջից։ Սա հիմնականում իհարկե կհետաքրքրի կանայն տնտեսուհիներին, ոչ թե սևակին, բայց այնուամենայնիվ արդյունքն է հետաքրքրում սևակին, այնպես չէ։ Ինձ հատկապես հետաքրքրում է հայկական ավանդական Կաթա եւ փախլավան։ Լավ։ Ասեմ, որ տարբեր այդ ձևակաղապարների մեջ պետք է իհարկե ավելի ճիշտ ձևով օգտագործել թխվածքը, լցնել, հիմնականում կարելի է եզրերը ճարպով շփել, այնուհետև հացի մի փոքր փշրանքներ վրան լցնել, որպեսզի տակը եւ կողքերը չկպնեն, այո։ Տարբեր կեքսեր պատրաստելիս իհարկե անբաժան մասն են կազմում նրա կրեմները, գլազուրները եւ տարատեսակ այդպես հետաքրքիր եւ համեղ բաներ, լցոններ եւ թերևս նշեմ մի քանի հետաքրքիր գաղտնիքներ, որոնք ավելի կհեշտացնեն եւ դյուրին կդարձնեն այդ թխվածքաբլիթների պատրաստման միջոցը։ Պետք է կեքսեր պատրաստելիս իհարկե այն խառնել փայտե լայն գթալով, որպեսզի ավելի բարձր բարձրանան եւ ավելի փոփոխ։ Այ դրա մասին երևի թե կանայք չգիտեին։ Գուցե որոշները գիտեն, բայց դերևս իհարկե ավելի ճիշտ կլինի ասել։ Նաև կան գաղտնիքներ կապված շերտավոր խմորների հետ։ Երբ որ շերտավոր խմորները բացում ենք, ավելի լավ կլինի վրան շատ քիչ աշխատել, շատ քիչ ցուցել, որովհետև ցուցաներ է եւ չի թողնում որպեսզի շերտերը բարձրանան։ Իսկ եթե ուզում եք, որ մեր թխվածքաբլիթները լինեն վառ դեղին, ինչպեսին է գաթան եւ փախլավան հայկական, պետք է ձուն նախորդ օրը հարել ծվի դեղնոցը եւ մի փոքր աղ ավելացնել, շատ փոքր աղ։ Իսկ սպիտակուցով պատրաստել ձվածեղ եւ ուտել։ Իհարկե։ Նաև երբ որ մենք խմորեչով ինչ որ խմորներ ենք պատրաստում, միշտ հիմնականում ձեռքերից է գտնում, դրանից խուսափելու համար գտնակելիս ավելի լավ է ինչ որ սառը ջուր լցնել շշի մեջ եւ շշով գտնակել, դրանից նույնպես չի գտնի ձեռքերին, ինչպես նաև սեղանին, ինչի վրա որ բացում ենք։ Բավականին հետաքրքիր եւ իթե այսքանը, բայց եւս մեկ հարց ունեմ ես վերջում, կուզեի խոսենք ավանդական հայկական թխվածքներից, ինչ թխվածքներ կան հայկական։ Եթե հայկական թխվածքներ, այո, խնդրեմ Ասիա, դու ավելի լավ կասես։ Կլոր ինչ որ կար է մեջ, չեմ հիշում։ Մեջ խորից է։ Էկլեր, ճիշտ է, էկլերը։ Թերևս ես նշեմ հայկական ավանդական գաթան եւ փախլավան սեվակ։ Այո, գաթան եւ փախլավան սեվակ։ Դե ինչ էլի բարեկամներ, այս եզրափակենք մեր եթերի այս հատվածը։ Իսկ հաջորդիվ երաժշտություն լսենք եւ վերադառնանք քաղցր երաժշտություն։ Եվ իհարկե վայելենք այն քաղցավենիքները, որ այս պահին կա ձեզ մոտ, սիրելի բարեկամներ։ Այո, իսկ երաժշտությունից հետո մենք մեծ սիրով դիմավորելու ենք մեր հյուրին։ Գնացինք։
Դենսիելի բարեկամներ, շարունակում ենք կրկին բոլորիդ ասում ենք բարի լույս, կրկին ասում ենք ձեզ բարի օր ու բարձր տրամադրություն ենք մաղթում սիելի բարեկամներ, մաղթում ենք, որ այս օրը լինի ժպիտներով լի, ինչու, որովհետև այս պահին մենք հյուրասրահում հյուր ունենք, ժպտերես հյուր և սիրով ներկայացնենք մեր հյուրին։ Այո, ներկայացնենք մեր հյուրին, օգնենք իրար բարեգործական նախաձեռնության հեղինակ Մարգարիտա Կոծինյանն է այսօր մեր հյուրը։ Բարի լույս Մարգարիտա, ինչպես եք։ Շատ լավ։ Տրամադրությունը հիանալի։ Եվ ինչպես եք սկսել այս օրը եւ առհասարակ ինչպես եք սկսում ձեր օրերը։ Առհասարակ օրերը մի սկսում ենք շատ հագեցած վերջին ընթացքում, որովհետեւ օգնենք իրարը, շատ մեծ ջանքեր է պահանջում։ Իսկ առհասարակ միշտ դրական լիսքերով լի։ Շատ լավ է։ Դե բնականաբար մեր հեռուստատեսողների մոտ արդեն հետաքրություն կա այս նախաձեռնության վերաբերյալ, ինչը իրենից ներկայացնում այս բարեգործական ծրագիրը, եւ առհասարակ ովքեր են նախաձեռնողները, դուք հեղինակն եք բնականաբար, բայց նման ծրագրերը միայնակ հնարավոր չի անել։ Կուզենք իմանալ, ովքեր են աշխատում այս նախաձեռնության վրա եւ առհասարակ ինչ է իրենից ներկայացնում այս ծրագիրը։ Ուրեմն որ օգնենք իարի միտքը ծագել է դեռ անցած տարի 2014 թվականի օգոստոս ամսին, երբ մի անապահով ընտանիքի մասին ինձ տեղեկացրեցին, խնդրեցին որևէ կերպ օգնել։ Պարզ է, որ ինքնուրույն այդ ամենը իրականացնել հնարավոր չէ, եւ ես Facebook-ում ուղղակի գրառում կատարեցի, խնդրեցին օգնել։ Եվ շատ հաճելի էր, որ միանգամից արձագանքներ եղան, պարոն Հրաչ Մարոքյանը ինձ առաջարկեց միասին գնալ եւ այդ ամենը իրականացնել, չնայած նախնական շրջանում ծրագիրը շատ փոքր մասշտաբներ ունեցավ, որովհետեւ հնարավոր չէր այդ ամենը անել, ես թիմ չունեի, ինձ օգնողներ չունեի, եւ որոշեցինք այս տարի եւս իրականացնել, մի քիչ շուտ սկսել այդ ամենը, եւ ինձ միացան Էլի իմ թիմը մեծ չէ, պիտի անկեղծանամ, ես հիմա էլ կոչ եմ անում շատերին միանալ, ինձ նախնական փուլում ենք դեռ գտնվում ենք, ինձ իսկապես ընկերներ են պետք, ովքեր ինձ կօգնեն։ Իմ նախաձեռնությունը, նախաձեռնության իմաստը հետևյալն է կայանում. օգնենք իրար բարեգործական նախագիծը օգնում է Վանաձորի անապահով ընտանիքներին, քանի որ շուտով Սուրբ Ծնունդ է, նոր տարի է, եւ անապահով ընտանիքների երեխաները ինձ թվում է նվերների կարիք ունեն հաստատ, եւ մենք որոշեցինք սլոգան հորինել, միացեք մեզ, պարգևեք ժպիտ, իսկ թվում է շատ դրական լիցքեր է հաղորդում այս տողը, և օգնենք իրար բաղկացած է երեք հիմնական մասից։ Առաջին մասը դա մթերքի հագուստեղենի հավաքն է և դրամահավաքն է, երկրորդ մասը քաղաքապետարանում խնդրել ենք, որ մեզ աջակցեն և դահլիճ տրամադրեն, որպեսզի դեռ չենք որոշել հստակ աճուր, թե տոնավաճար, բայց պիտի լինի Վանաձորի տաղանդավոր արվեստագետների, այո, աշխատանքների, թե ցուցահանդես կլինի, թե վաճար կլինի, ես դեռ վերջնական փուլում չենք կոնկրետ ասել չեմ կարող, բայց դա պիտի լինի, և երրորդը հայտնիները Հայաստանի մեզ օգնում են օնլայն աճուրդի միջոցով, իրենց իրերը վաճառում են, գումարը մեր հաշվեհամարին են փոխանցում, և շատ կարևոր մի պահ կա, որ ցանկանայի նշել, գումարների հետ կապված շատ շատերը ինձ հարց են հղում, ինչպես պիտի այդ ամենը լինի, մենք ինչ իմանանք, թե որտեղ են այդ գումարները գնում, մենք անպայման ներկայացնելու ենք հաշվեհամարի խաղվածքները, որպեսզի դուք իմանաք, որ յուրաքանչյուր լուման, որ դուք ներդրել եք այս գործի մեջ, տեղ են հասել, մենք իրականացնելու ենք անպայման նկարահանում, և այդ ամենը շատ թափանցիկ է և պարզ։ Դա շատ կարևոր է։ Եվ երևի թե ճշտենք, ինչ այս պահի դրությամբ արդեն հստակ կատարված ինչ աշխատանքներ կան, բացի այն, որ անցյալ տարի արդեն եղել է այս նախաձեռնությունը, օգնություն է ցուցաբերվել, այս տարի արդեն կան ընտանիքներ, ովքեր կարողացել են օգտվել այս նախաձեռնության բարեգործությունից։ Նախաձեռնության վերջնաժամկետ է դրված դեկտեմբերի 25-ը, միշտ դեկտեմբերի 25-ը ոչ ոք օգնություն չի ստանում, այսինքն ամեն ինչ հավաքվում է, հագուստ, մթերք, գումար հավաքվում է մինչև դեկտեմբերի 25-ը, դեկտեմբերի 25-ից հետո արդեն բաշխում ենք ըստ ընտանիքների և ուղարկում ենք, տանում ենք անձնապես, նվերները տալիս ենք ընտանիքներին։ Հիմա արդեն շատ մեծ սիրով ուզում եմ ասել, որ Երևանից նույնիսկ մենք նվերներ ենք արդեն ստացել, հագուստեղեն ենք ստացել, գումարային առումով այդքան չէ, բայց մարդիկ ուղարկում են, նաև գումարներ ստացել ենք, վանաձորցիներն էլ ակտիվ են բավականին, զանգահարում են, փորձում են ճշտել,
Այսօրվա դրության բնականաբար դեռ ոչ ոք նվեր չի ստացել, բայց այն հիմնական մասն, ով դրա կարիքն ունի, ես խոստանում եմ, որ նվերներ բոլորին հասնելու են։ Իսկ այ հայտնիներից ասացիք, որ օգնություններ են ուղարկում, ովքեր են մասնակցել։ Ովքեր են մասնակցել եւ դեռ պիտի մասնակցեն, չգիտեմ որքանով է ճիշտ բոլորի անունները հրապարակել, դժվար է, այո, եւ նրանք էլ խնդրում են, որ ոչ մի կերպ իրենց անունները չշոր, բայց իմ կարծիքով ճիշտ կլիներ, որ մարդիկ իմանան, որ բարի գործ է կատարվում։ Մեզ խոստացել են միանալ շատ հայտնի դիզայներ, բոլորին իստում է հայտնի Ֆոինյան, մեզ Մաշուն բլոգի Մաշան է որոշել միանալ, անպայման Անուշի Կալավերդյանը, Արևի Կալավերդյան քույրերը, երկչուհիները, Հրանտ Թոխածյանն է խոստացել մեզ օգնել, հույս ունեմ, որ այդպես էլ կլինի, բոլորի անունները, Միքայել Ոսկանյանը թառահար, ինքն էլ պետք է մեզ միանա, շատերը կան, շատ-շատերը կան, որ որոշել, պարզապես բոլորի անունները հիմա հիշել դժվարանում են։ Եվ եթե խոսենք ապագայի անելիքներից, լավ, բնականաբար այս տարի Աստված որ ամեն ինչ լավ լինի, ձեր նախաձեռնությունը կարողանա իր առջև դրված խնդիրներն ու նպատակները իրագործել, բայց հետագա ապագայի համար ինչեր են նախատեսվում, առջևում անելիքները, աշխատանքները տարվում, արդյոք կշարունակվի նախաձեռնությունը նաև ամանորից հետո։ Միանշանակ պիտի շարունակվի, այս նախաձեռնությունը պիտի գրի շարունակական բնույթ, որովհետև մի անգամ նվեր տալով, մի անգամ աջակցելով մարդկանց խնդիրները հաստատ չեն փակասում։ Գիտեմ, թե որքանով կկարողանանք իրագործել, չեմ ուզում այսպես մեծ խոստումներ տալ, բայց պիտի փորձենք մեր թիմով ամեն ինչ անել, որպեսզի նման անապահով ընտանիքների քանակը խիստ նվազի։ Լավ, այսպիսի մի հարց, բնականաբար նման ծրագրերը, բացի այն, որ ձեր խոսքում նշեցիք հաշվետվությունը, որտեղ ցավոք սրտի այսօր մեր օրերում շատ է հանդիպում, երբ նման նախաձեռնությունների անվան տակ իրականում այլ բան է կատարվում, դա մեկ խնդիր է, բայց բնականաբար եթե կա ծրագիր, նախաձեռնություն, իրենից ենթադրում է նաև որոշակի խնդիրներ, որոշակի դժվարություններ, որոնք պետք է հաղթահարել։ Այ ինչպիսի դժվարություններ, ինչպիսի խնդիրներ են եղել ընթացքում, որ դուք հաղթահարել եք, կամ ինչպիսիները կան, որ դեռ պիտի հաղթահարվեն առջևում։ Անկեղծ ասած չեմ ուզում խնդիրների մասին խոսել, ինչու, բացատրեմ, սա շատ դրական ու բարի նախագիծ է, խնդիրների մասին խոսելը հիմա լրիվ ավելորդ է, խնդիրները մենք լուծում ենք ինչքանով որ կարողանում ենք, բնականաբար դրանք շատ-շատ են, բայց բերեք շրջանցենք այս հարցը, որովհետև ես ուզում եմ այս նախաձեռնության հետ կապված բացառապես դրական լիցքեր լինենք։ Այո, շնորհակալություն ձեզ նմանատիպ բարի գործ կատարելու համար։ Ձեզ եմ շնորհակալ։ Իհարկե գնահատելի է, Սիրի բարեկամներ, նաև ձեզ են կոչանում միանալ այս գեղեցիկ նախաձեռնությանը եւ նաեւ ձեր ներդրումն ունենալ այս բարի գործում։ Եվ ինչպես կարող են միանալ ձեր նախաձեռնությանը մեր հեռուստատեսները, եթե իհարկե նրանց հետաքրեց, որպեսի մարդիկ իմանան, թե ինչպես պիտի միանան, այո, նախաձեռնությունը ունի Facebook-յան էջ, այդպես է կոչվում է, օգնենք իրար բարեգործական նախաձեռնություն, դու կարող ես միանալ, ցանկացած մանրամասնություն այդտեղից իմանալ, թեկուզ անձնական նամակի միջոցով, խնդիր չկա։ Եվ այսպես մաղթենք ձեզ ուժ, կորով, որպեսի կարողանաք բոլոր այն խնդիրները, որոնք չբարձրաձայնեցիք, հաղթահարեք եւ նախաձեռնությունը իսկապես հասցնեք իր նպատակին, եւ նաեւ մեր օրերում ցավոք սրտի հանդիպում են առայժմ այդպիսի ընտանիքներ, դա Աստված, որ նաև նման նախաձեռնությունների միջոցով գամի ժամանակ, երբ մենք այլևս կարիք չունենանք հատկապես սոցիալապես անապահով ընտանիքներին օգնելու, որովհետև այդպիսի ընտանիքներ թող չլինեն։ Եվ վերջում իհարկե ձեր մաղթանքը մեր հեռուստադիտողին, մեր ազգագունակցությանը, ինչ կմաղթեիք, ընդրեմ։ Այո, ես ինչ պիտի մաղթեմ, մաղթում եմ ամենայն բարիք, մեր ժողովուրդն իսկապես արժանի, մենք շատ հարեհաս եւ կարեկից ազգ ենք, սրտացավ ենք, եւ ես ցանկանում եմ, որ այն մարդիկ, ովքեր իսկապես ուրիշի կյանքի համար մի փոքր պատասխանատվություն են զգում, շատ լինեն, միանան մեզ եւ ինչու միայն մեզ, բոլոր նմանատիպ բարեգործական ծրագրերին, եւ ոչ միայն դուք էլ նախաձեռնեք, մենք էլ ձեզ կմիանանք։ Շնորհակալություն կրկին անգամ, շնորհակալություն ձեզ։ Եվ հիշեցնենք իհարկե սիրելի բարեկամներ, որ մեր հյուրներ օգնենք իրար բարեգործական նախաձեռնության հեղինակ Մարգարիտա Կոցինյանը, եւս մեկ անգամ շնորհակալություն ձեզ Մարգարիտա, մեր հյուրընկալվելու համար, եւ
ես համոզված եմ, որ արդյունքում մենք դեռ կլսենք այս նախաձեռնության գեղեցիկ ուրեմն իրադարձությունների մասին, որոնք կյանքի կկոչեք։ Եվ սիրելի բարեկամներ, մենք անցնենք առաջ, իսկ այժմ գեղեցիկ երաժշտություն ընկալելից հետո կվերադառնանք թաղավար։ Խնդրեմ, գեղեցիկ երաժշտություն սիրով ձեզ համար, սիրելի հեռուստատեսողներ։ Եվ այսպես սիրելի բարեկամներ, մենք շարունակում ենք մեր ընթացքը, եւս մեկ անգամ բոլորիդ ասում ենք բարի լույս, բարի առավոտ եւ մաղթում հագեցած գեղեցիկ ու լավ տրամադրություններով լի օր։ Եվ հիշեցնենք, որ մենք խոսում ենք հենց բրենդների մասին, եւ իհարկե շարունակենք այդ թեման, այսօր շատ այսպես բրենդային եւ բրենդային մտնոլորտ է տիրում մեզ մոտ, սիրելի բարեկամներ, ինչպես տեսնում եք, անգամ ինձ մոտ հատուկ այսպես բրենդային հակուկապ է այսօր, եւ կուզենայի հիմա խոսենք Prada-ից, սիրելի բարեկամներ, եթե իդեպ ցանկանում եք ունենալ դասական նորաոճ եւ նորաձև տեսք եւ միևնույն ժամանակ իհարկե չգրավել շրջապատի ողջ ուշադրությունը, ապա այս բրենդը հենց ձեզ համար է։ Բրենդը, սիրելի բարեկամներ, առաջարկում է բազմապիսի գծեր եւ լայն շրջանակներում անկախ տարիքից եւ հասարակական դիրքից այս բրենդը շատ են օգտագործում, սիրելի բարեկամներ, որովհետեւ այն շնորհիվ իր մինիմալիստական դիզայների եւ հասարակ ձևածքների բավականին լավ տեսք է հաղորդում կրողին։ Այո, եւ խոսենք նաեւ Chanel հեղինակության վարպետի մասին։ Chanel-ը մի բրենդ է, որը ներկայացնում է բարձր որակի շքեղ ապրանքանիշներ, որից ավելի շատ օգտվում են բարձր խավի մարդիկ, դետալներ եւ կանացի աքսեսուարները շատ կարեւոր դեր են կատարում Chanel-ի զգեստապահարաններում։ Եվ սիրելի բարեկամներ, ներկայացնում նաև հաջորդ բրենդը Dolce & Gabbana-ն։ Այս բրենդը իդեպ հայտնի է իր նորարարական գաղափարներով, հենց դրա համար էլ այն բավականին պահանջված է, որովհետև նրանք օգտագործում են գույների, նյութերի եւ կտորների բազմազան տեսականի, սիրելի բարեկամներ, եւ ամենակարևորը այս բրենդի հագուստները հասանելի են դառնում քաղաքային հագեցած կյանք վարող մարդկանց համար։ Եվ ինչպես խոսեցինք Chanel-ից, խոսենք նաև Gucci-ից, այն կաշվի իրերի մեծ վարպետը, եւ այն հայտնի է հագուստի իր շքեղ գծերով եւ top դիզայներական անունների ցանկում նա զբաղեցնում է առաջին հավակնում է առաջին տեղերից մեկը, այն հայտնի է իր կաշվե կոշիկներով, իր կաշվե պայուսակներով եւ կաշվե։ Ամեն ինչ կաշվե, սիրելի բարեկամներ, իսկ մենք շարունակենք երևի թե գնանք առաջ 6 կադր, այո, եւ մենք արդեն տատիկի դեղատոմսն է, իսկ հիմա կտեսնենք 6 կադր հումորային տեսանյութը եւ կվերադառնանք մի փոքր հումոր եւ սիրով կմիանանք նորից։ Շարունակում ենք, սիրելի բարեկամներ, եւս մեկ անգամ ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր նոր են միացել մեզ, եւ իհարկե բոլոր նրանց, ովքեր սկզբից մինչեւ այս պահը մեզ հետ են եւ դեռ շարունակելու են մնալ մեզ հետ, եւ իհարկե ամբողջ օրը դեռ մնալու են Fortuna հեռուստաընկերության հետ միասին։ Այո, Սևակ, այո, սիրելի տատիկներ, այս պահին տատիկի դեղատոմս Edge-ն է մեզ մոտ, եւ այսօր մենք խոսելու ենք Tanzից եւ Խնձորից։ Բավականին շատ տարածված միրգ մեր առօրյայում, մեր կենցաղում, երևի թե այդպիսի տուն կամ բնակարան չկա, որ մտնենք եւ տանց կամ խնձոր չլինի։ Բայց իհարկե կարևոր է, սիրելի բարեկամներ, որպեսզի մենք իմանանք, թե հատկապես ինչ օգտակար հատկություններ ունեն այդ երկու մեր շատ սիրելի մրգերը։ Այո, իր բաղադրության շնորհիվ խնձորը մաքրում է արյունն ու առողջացնում կոշտացած անոթները, այն հիմնականում օգտակար է արյան ցածր ճնշման համար, չի վնասում նաև հիպերտոնիայով հիվանդներին։
Իդեպ սիրելի բարեկամներ, շատ գիտնականներ նշում են, որ խնձոր պարունակում է բազմաթիվ օգտակար վիտամիններ և ферментներ, որոնք հակաօքսիդանտների ազդեցություն են ունենում և կանխում են տարբեր տեսակի քաղցկեղների առաջացումը։ Սակայն սիրելի բարեկամներ, պետք է նշեմ, որ չի կարելի ուտել խնձորի կորիզը, որովհետև այն իր մեջ պարունակում է ջրածնի ցիանիդ և վնասակար թույն է համարվում օրգանիզմի համար։ Իհարկե մի քանի կորիզը դա ոչինչ չի կարողանել մեր օրգանիզմի, սակայն շատ ուտելը այդքան էլ խորհուրդ չի տևում։ Խնձորը կանխարգելում է միզաթթվի ձևավորմանը և ուժեղացնում է մճնաթթվի քայքայումը։ Այդ պատճառով այն օգտակար է ռևմատիզմի և տարբեր հիվանդությունների համար։ Խնձորը նաև նպաստում է մազերի և եղունգների ամրացմանը և շուտապույտ երկարացմանը։ Եվ սիրելի բարեկամներ, ինչպես շատ այլ մրգեր, խնձորը նույնպես ճարպեր չի պարունակում իր մեջ և ցածր կալորիականություն ունի, քանի որ նրա 87-90%-ը ջրից է բաղկացած, սիրելի բարեկամներ, և իհարկե մասնագետները խորհուրդ են տալիս ուտելուց առաջ խնձոր ուտել, այն կրճատում է կալորիաների քանակը և իդեպ նպաստում է նիհարելուն։ Այո, իսկ տանձը ընդունակ է լավացնել մարդու տրամադրությունը, հանել նյարդային լարվածությունը, կանոնավորել սրտի ռիթմը, ինչպես նաև նպաստել մարսողությանը։ Իդեպ սիրելի բարեկամներ, չոր տանձը մտնում է ճարպակալման, շաքարախտի և ցիստիտի ժամանակ դիետաների մեջ և նման դեպքերում իհարկե խորհուրդ է տրվում տանձի եփուկ օգտագործել, սիրելի բարեկամներ, կես բաժակ տանձի ճիրը, 3 ճաշի գդալ վարսակը, 2 բաժակ ջրով եփել, թողնել 1 ժամ, ապա քամել, օրը ընդունել 4 անգամ, սիրելի բարեկամներ, սա բավականին օգտակար է նշածս հիվանդություններ ունեցող մարդկանց համար։ Այո, և տանձի հյութը արդյունավետ ջերմիջեցնող է, տանձի հյութն ու եփուկը օգտակար են որպես միզամուղ։ Եվ իհարկե սիրելի բարեկամներ, առհասարակ աշխատենք օգտագործել թարմ մրգեր, դրանք յուրաքանչյուրն են իր չափով բավականին մեծ օգտակարություն ունեն մեր օրգանիզմի համար։ Այո, օրինակ շատ մարդիկ կան, ովքեր խնձորը կիսում են և դնում, որպեսի սպասեն տեսնեն այն կսևանա, թե ոչ, գույնը փոխում է, թե ոչ։ Գույնը փոխվելը կախված է նրա երկաթի մասից, եթե գույնը շուտ է փոխում, ուրեմն երկաթային մասը այդ խնձորի մեջ շատ է, բայց առհասարակ պետք է նկատի ունենալ, որ յուրաքանչյուր թարմ միրգ և առհասարակ թարմ ուտեստ բանջարեղեն բավականին օգտակար է մեր օրգանիզմի համար, այո, և դրական լիցքերը փոխանցում մեզ և իհարկե մեր օրգանիզմին։ Եվ այսպես վերջացրեցինք տանձի և խնձորի հակամարտությունը, իսկ այժմ տեսնենք, թե ինչ է առաջարկում մեր սիրելի ռեժիսորը մեզ համար։ Գնացինք։ Եվ այսպիսով սիրելի հեռուստադիտողներ, մենք վերադարձանք տաղավար։ Վերադարձանք և բավականին հետաքրքիր թեմայից ենք խոսելու, սիրելի բարեկամներ, խոսելու ենք գրազներից, որ երևի թե մեզ մոտ առօրյայում բավականին շատ հանդիպող երևույթ է։ Այո, և խոսենք մի հետաքրքիր գրազի մասին, մարգարտյա կոկտելը։ Այն այսպես է եղել, Կլեոպատրանի սիրեկան Մարկոս Անտոնիոյի հետ գրազ է գալիս, որ մի ճաշի ընթացքում նա կարող է խմել 10 միլիոն դինար գինի։ Եվ այսպիսով նրանք սպասում են արդեն խնջույքի վերջին, ամենասկզբից Կլեոպատրան իր ականջողը սև մարգարիտը հանում է և գցում է գինու մեջ, մի քանի ժամ հետո գինին վերածվում է ուղակի ջրի և այսպիսով նա կարողանում է խմել այդ գինին և հաղթում է գրազը։ Իդեպ սիրելի բարեկամներ, պատմության ամենա հնարամիտ կարելի ասել գրազներից մեկը եղել է 18-րդ դարում Անգլիայում, Բրայթոն քաղաքում բոլուկ անունով մի մսագործ Կոմս Բերիմորին առաջարկում է գրազ գալ և բավականին հետաքրքիր
այսպես պայմանով նա առաջարկում է վազել միասին եւ ի դեպ նշում է, որ ինքը կարող է կոմսին 100 մետր տարածության մեջ առաջ անցնել։ Սակայն մի հետաքրական բան կա, մսագործ ինքը բավականին գեր է լինում, չաղլիկ, բայց իհարկե բավականին ճարպիկ, իսկ կոմսը զբաղվում է ատլետիկայով եւ պատկերացեք սիրելի բարեկամներ, գրազի պայմանը լինում է մսագործի ամբողջ բիզնեսի մի մասը, սիրելի հեռուստադիտողներ, սակայն մսագործը այսպիսի մի պայման է դնում մինչ այդ, նա նշում է, որ պետք է կոմսից 35 մետր առաջ կանգնի, քանի որ ինքը հաստլիկ է եւ գեր, եւ բնականաբար դրանով կարողանա անցնել 100 մետր տարածությունը կոմսին թողնելով ետևում։ Բոլորն իհարկե զարմացած էին այս պայմանների վրա, բայց ահա ամեն ինչ պարզվեց միայն գրազի օրը, սիրելի բարեկամներ։ Բանն այն էր, որ վայրը, որտեղ ընտրել էին գրազը իրականացնելու համար, Black Lion Lane փողոցն էր։ Ի դեպ սա ամենանեղ փողոցն է այդ բնակավայրի, եւ այն ժամանակ, երբ կոմսը կարողացել էր հեշտությամբ հասնել մսագործին, պարզապես այնպես է ստացվել, որ նեղ փողոցի պատճառով նա չէր կարողացել մսագործին անցնել եւ ընդունել էր իր պարտությունը եւ վճարել գրազը։ Այո, իսկ այս գրազը, որի մասին պետք է ես խոսեմ, այն համարվում է գրական հորինվածք, Բալզակը հայտնի է որպես կանանց գիտակ, եւ այսպիսով նրանք երկու ընկերներով քայլելից են լինում եւ տեսնում են երկու շատ տարբեր աղջիկների։ Մեկը շիկահեր, գեղեցիկ, իսկ մյուսը ինչ որ հետաքրքիր հագնված, այդքան էլ ոչ գեղեցիկ, եւ նրանք գրազ են գալիս, Բալզակը գրազ է գալիս իմանալով աղջիկներին, ասում է, որ շիկահերը հաստատ ամուսնացած չէ, ֆրանսուհի է, տեղացի է, իսկ այն մի քիչ տգեղ աղջիկը հաստատ ունի երկու երեխա, շուտ է ծննդաբերել եւ այս պահին մեծ հոգսերի մեջ է, եւ նրա ընկերը մոտենում է այդ աղջկան, հարցնում է, իմանալով, որ հակառակն է, գեղեցկուհին ունի մի քանի երեխաներ, իսկ տգեղը ամուսնացած չէ, եւ նա պարտվում է գրազը մի ճոխ ընտրիքի վրա։ Իդեպ, սիրելի բարեկամներ, Նիլ Արմսթրոնգի վայրեջքը լուսնի վրա դարձավ բնականաբար կարևոր իրադարձություն ամբողջ աշխարհում, սակայն հետաքրքիր էր, որ այն բավականին կարևոր իրադարձություն էր նաև Դեյվիդ Թրելֆոր անունով մի բրիտանացու համար, ինչու, որովհետև նա այդ դեպքից 9 տարի առաջ այցելել էր մի բուքմեյքերական գրասենյակ, եվ այդ պահին գրպան ունենալով ընդամենը 10 ֆունտ, որը ի դեպ սիրելի բարեկամներ այն ժամանակվա համար քիչ գումար չէ, հաշվի առնելով, որ այդ ժամանակ միջին աշխատավարձը կազմում էր 30-ից 40 ֆունտ, եւ Դեյվիդը որոշում է խաղադրույք կատարել առաջիկա 10 տարիների ընթացքում, պետք է լուսնի վրա մարդ իջնի, եւ բավականին հետաքրքի է, որ ընդամենը 1 տարի էր մնացել խաղադրույքի ժամկետի ավարտին, եւ ահա տեղի ունենում լուսնի վրա առաջին վայրեջքը, սիրելի բարեկամներ։ Ի դեպ, Դեյվիդը շահած գումարով ձեռք է բերում սպորտային արագընթաց մեքենա, եւ ցավոք սրտի 1 տարի անց նա հենց այդ մեքենայով վթարի է ենթարկվում եւ մահանում ի շահած գրազով։ Ափսոս, Սևակ, իսկ դու սիրում ես գրազ գալ։ Դե նայած ինչ իրավիճակում եւ նայած ինչի վրա բնականաբար։ Սիրելի հեռուստադիտողներ, թող որ ձեր գրազները միշտ պարտություն չկրեն, եւ մենք հասանք արդեն մեր հաղորդման վերջին, ինչ կասես Սևակ մեր հեռուստադիտողին։ Դե ինչ, երի բարեկամներ, այնուամենայնիվ դա Աստված, որ յուրաքանչյուր մշտապես ունենակ հաղթանակներ այս կյանքում, եւ եթե կլինեն պարտություններ, թող դրանք լինեն միայն խաղի ժամանակ եւ ամենակարևորը ընկերական խաղի ժամանակ։ Ոչ, անգամ խաղերի ժամանակ չունենակ պարտություններ, միշտ լինեք հաղթանակած եւ գրազներին չհավատակ։ Այսքան է, սիրելի բարեկամներ, ձեզ մաղթում ենք ամենայն լավն ու բարին, մնացեք խաղաղությամբ, կհանդիպենք։ Հաջողություն։